Լևոն Միրիջանյան հիմնադրամը ներկայացնում է Հարություն Հայության ազգային էության վերականգնման կարևորագույն նախապայմանը վավերագրական ուսուցողական շարժանկարը Մտահղացումը Մեսրոպյան ուղագրության վերականգնման կողմնակիցների միավորման Բառը նման է ծառի Եթե արմատը ոչնչացնում են, այն այլևս գոյություն չունի։ Լևոն Միրիջանյան Ինչպես ցանկացած ծառ, այդպես էլ մեր ազգային ծառը հզոր է նախ եւ առաջ իր արմատներով։ Այդ է պատճառը, որ հայության հակառակորդները բոլոր ժամանակներում իրենց կարևորագույն խնդիրն են համարել կտրել մեր արմատները եւ կտրել մեզ մեր արմատներից։ Հայ ազգային հատկանիշներից կարևորագույնը լեզուն է եւ նրա հիմքն հանդիսացող գիրը։ Առանց լեզվի իմացության ազգային ինքնագիտակցությունը անարմատ ծառ է, դատապարտված անեացման։ Հայ ժողովրդի պատմության ամենաողբերգական էջերը գրվեցին 20-րդ դարի առաջին տասնամյակներում։ Ինքնավարության իրավունք ստանալու նախաշեմին գտնվող արևմտյան Հայաստանում հայությունն արմատախիլ արվեց։ Հրաշքով պետականություն ստացած արևելյան Հայաստանը բռնազավթվեց ռուս-թուրքական դաշինքի կողմից։ Թուրքիային հանձնված Կարս Արդահան տարածքում եւ Ադրբեջանի տրամադրության տակ դրված Նախիջևանում հայությունը նույնպես արմատախիլ արվեց։ Իսկ կոմունիստական Ռուսաստանի նվաճած հատվածը վերածվեց Վարչատարածքի, որտեղ ազգային խնդիրների վերաբերյալ խոսքն անգամ արգելվում էր։ 1920 թվականին Հայաստանի անկախությունը ոչնչացրած կարմիր կրեմլի գործակալները նախ կացնահարելով սպանեցին հայ ազգային պետական գործիչներին, ապա ոչնչացրին Հայաստանի Հանրապետության գրեթե բոլոր զինվորական մասնագետներին, ավելի քան 1000 սպաների։ Հետագա տարիներին բանտերում տանջամա արվեցին հայ մտավորականության կարկառուն ներկայացուցիչները։ Աքսել Բակունց, Եղիշե Չարենց, Զապել Եսայան, Վահան Թոթովենց, 100,000-ներ աքսորվեցին Սիբիր։ Առանձնահատուկ հարված հասցվեց հայ եկեղեցում և հայոց լեզվի հիմք հանդիսացող Մեսրոպ Մաշտոցից սերվող ազգային ուղագրությանը։ Մարդկությանն ու մանավանդ հայ ժողովրդին այդքան չարիք պատճառած բոլշևիկները պարտադրում էին ընդունել, թե հայության պարին կամենալով են փոխել հայրենի ուղագրությունը։ Չհամաձայնվողների հետ բացատրական աշխատանքները շարունակում էր կոմունիստական պատժիչ համակարգը, ՉԵԿ-ն։ Այսպես 1922 թվականին հայ ժողովրդի 1500-ամյա ուղագրությունը փոխարինվեց նոր խորհրդային աբեղենական կոչված ուղագրությամբ։ Հայերենի գրագիտության ուսումը հեշտացնելու, ընդհանուր կրթությունը բարձրացնելու նպատակով կոմիսարների խորհուրդը որոշեց օհնչունը գրության մեջ ամեն դեպքում արտահայտել ոտառով, էհնչունը գրության մեջ ամեն դեպքում արտահայտել միայն եջտառով, վյունտառի փոխարեն վտառը գրել վյունտառով գրվող բոլոր բառերի մեջ։ Բոլշևիկյան ռեֆորմիստներին ավելորդ էին թված է հայերենի օ, է և վյունտառերը։ Ոտք բառը գրում էին վ, վո, տ, ք։ Որդին վ, վո, ժ, դ, ի։ Եվ այլն։ Աշխարհում չի եղել կրթական համակարգ, որ գիտության մակարդակը իջեցնի թերուսի մակարդակին։ Ընդհակառակը միշտ թերուսին փորձում էին բարձրացնել և հասցնել գիտության ձեռքբերումներ այն մակարդակին, որը այդ պատմական այդ փուլում հասու էր հասարակությանը։
Ինչ վերաբերում է ընդհանրապես գրագիտության, ապա հիշենք, որ հայերեն գրագետ բառը իր մեջ միասկայական աշխարհ է պարունակում։ Գրագետ նշանակում է գիր, գիտեցող։ Եթե օտարի մասին կարող ենք ասել, որ այն 10-ից 11-րդ դարերի նորամուծությունը, եւ դրանից առաջ ու հետո արտահայտվել են նաեւ այբ վյուն տառակապակցությամբ, օրինակ այբ վյուն ժ օր։ Ժամանակակից հայերենում այդ գրելաձևն օգտագործվում է հավուր պատշաճի օրվան վայել դարձվածքում։ Այդ առը, որը քրիստոնյա հայերի համար նաև արարչի խորհրդանիշներից է եւ արկա գրեթե բոլոր եկեղեցիներում երբեք փոխարինող չի ունեցել։ Դա միայն տարի վերացում չէր, դա հայ մտածողությունից հավատի արտմաղման փորձ էր։ Ուշագրավ է, որ բազմաթիվ հայկական բառերում այդ առը իսկապես խորհուրդ է գրում։ Օրինակ, սեր բառը ի տարբերություն ուտելիք նշանակող սերի, տեր, օրենք, գետ, գիտուն, մեկ։ Պրոլետարիատի դիկտատուրա հաստատելով ազգային մշակույթների եւ լեզուների բուրըն ծաղկումը մեկ երկրի մեջ, նպատակ ունի պայմաններ ստեղծել դրանք ոչնչացնելու եւ ձուլելու մեկ ընդհանուր սոցիալիստական մշակույթի եւ մեկ ընդհանուր լեզվի մեջ ամբողջ աշխարհում սոցիալիզմի հաղթանակի ընթացքին։ Յոսիֆ Ստալին, Լենինիզմի հարցերը։ Հետաքրքիր է, որ այն հիմնական առաքինությունները քրիստոնյայի սեր, հավատ, հույս եւ մկրտություն, չէ՞, սեր, հավատ եւ հույսը բոլորը աղավավել են սովետական ուղղությամբ։ Հայերենի ուղղագրությունը իբր հնչյունականացվեց, դրա հիմքում քաղաքական նպատակադրում կար անպայման, դրանից առաջ արդեն ռուսերենի ուղագրության փոփոխություն էր եղել, բայց հայերենի եւ հայերենին համաժեք մյուս լեզուների պարագայում սկզբնապես հնչյունականացում, իբր հնչյունականացումի հետ նախատեսված էր, որ շուտով պետք է անցնենք լատինատար այբուբենի, որի մասին 1926 թվականին մարտակոչ թերթում հայտարարեց Պողոս Մակինցյանը, ասելով, որ եթե մենք լատինատար այբուբենին չպետք է անցնենք, ապա իզուր էր այդ բարեփոխությունը։ Ուղագրության հարցը քաղաքական հարց է, եւ հայ լեզվի ուղագրական ռեֆորմի խնդիրը Հայաստանի հեղափոխական իշխանության հերթական խնդիր։ Այս խոսքերի հեղինակը բոլշևիկյան կառավարության լուսավորության կոմիսար Աշոտ Հովանեսյանն է։ Այսինքն, խոսքն ամենևին չի վերաբերել գիտակրթական ոլորտին, ինչպես փորձում են մատուցել բոլշևիկյան վայրագությունների մերօրյա փաստաբանները։ Հարց է ցակում. Ինչ քաղաքական հեղափոխական խնդիր են փորձել լուծել բոլշևիկները։ Ներկայումս բացահայտված փաստաթղթերից պարզ է դառնում, որ համաշխարհային հեղափոխության մարմաջով մեկ միասնական ազգ ստեղծելու ծրագրերում նրանք հատուկ տեղ էին տալիս ազգային այբուբենների վերացմանը։ Դա վերաբերում էր նաև ռուսներին։ 1917-ի հոկտեմբերյան հեղաշրջումից անմիջապես հետո նոր իշխանությունների երրորդ ծրագրային փաստաթուղթը դեկրետ նոր ուղագրություն մտցնելու մասին 1917 թվականի դեկտեմբերի հրովարտակն էր։ Պետք է ազգերին կտրել իրենց ավանդույթներից, մանավանդ գրավոր, այսինքն տևականորեն մշակված եւ ազգային առանձնահատկության հատկանիշ դարձած դրսեւորումներից, արմատներից։ Ճշգրիտ հայտնի է, որ Աբեղյանը գիտնական մարդ լինելով 1913-ին զեկուցել էր գրերի գյուտի Հոբելյան եւ տպագրության սկզբնավորման Հոբելյանի առիթով, եւ վերջին խոսքը նա էր, որ եթե որևէ փոփոխություն մեր ժողովրդի հատվածներին իրարից պետք է հեռացնի, ապա ավելի լավ է, որ չլինի այդ փոփոխությունը։ Բոլշևիկներն օգտագործեցին պատմաբան եւ գրականագետ Մանուկ Աբեղյանի փորձարարական առաջարկությունը։ Մինչդեռ իր ժամանակին նույն Մանուկ Աբեղյանը ասել է. Փոփոխություն իմ կարծիքով պետք է եւ կարելի է անել որոշ չափով։ Բայց եթե որևէ փոփոխություն պիտի վերացնի մեր ուղագրության միությունը եւ մեր երկու գրական լեզուներն իրարուց ավելի հեռացնի, ավելի լավ է, որ չլինի։ Մանուկ Աբեղյան, 1913 թվական։ Փաստերն ստիպում են ընդունել ազգային մտավորականներ Լևոն Խաչերյանի, Լևոն Միրիջանյանի, Կարեն Սիմոնյանի եւ մյուսների խորհրդային ուղագրությունը խեղագրություն կոչելու մոտեցումը։ Նոբելյան մրցանակի դափնեկիր Իվան Բունինը ուղագրության նմանատիպ բարեփոխման մասին գրել է։
Տգետ Գյադան հրապարակել է խելքին փչած ցանկապատային ուղագրություն եւ պետք է հնազանդվել։ Պետք է գրել այնպես, ինչպես լակոտներն են գրում պատերի վրա։ Իշխանության հարց են տենում։ Մարդկանց խումբ, որոնք այդ օրենքները այդպես գրել են, իշխանություն ունենալու նրանց վրա, ովքեր պիտի սովորեն եւ նրանց սխալները բռնելու և ուղղելու և արդեն ձերքին մարդ ունեն։ Մինչև այդ ճարաբաստիկ որոշումը ընդունելը մենք գոնե ունեինք երկու լեզու, որոնք միաձուլը հնարավոր չէ, և մեկ ուղագրական դաշտ։ Ուղագրության փոփոխությունը դա լեզվամտածողության նաև փոփոխություն էր։ Մեր բարերը ածանցներ դարձան, մեր մոտեցումը գրելու և կարդալու պիտի նույնականացվեր ռուսաց լեզվի հետ, և բնական է, որ այսօր էլ մեր խոսակցականը, շարադասությունը ավելի շատ ռուսական շարադասություն է, քան հայկական շարադասություն։ Հնչյունաբանության տեսանկյունից այսօրվա ուղագրությունը աբսուրդ է։ Դա բոլոր տեսանկյուններից չի դիմանում որևէ արդարացման։ Այնպիսի փոփոխություններ կատարեց 22-ի հրապարակված ուղագրության մեջ, որ կդրուկ փոխում էր պատկերը, ոն վյունը վերածվեց, այն երթարը գնում եբ դիասեր եւ այլն, զարմանալի, եւ սփյուրքը երբեք չընդունեց այդ ուղագրությունը։ Նպատակը մեր ԱԲՎ-ը վերածնելն էր ասպարեզից։ Ինչի համար, որովհետեւ ասում էին, այս ԱԲՎ-ը ստեղծել են եկեղեցականները։ Նպատակը դա էր, որ Սովետական Միության բոլոր ժողովուրդները աստիճանաբար բառապաշարի և ԱԲՎ-ի նույնականացումը պետք է միալեզու լինեին։ Մյուս կողմից, ազգային մշակույթից խորտացնելուց և հեռացնելուց հետո պետք էր հեռացնել նաև ազգի մյուս կեսից, որ Սովետական Միության սահմաններից դուրս էին, ամբողջ սփյուռքայությանը։ Ուղագրության նկատմամբ վերաբերմունքը 20-ական թվականներից հետո դա կարելի է համարել ընդհանրապես ոտնձգություն հայոց լեզվի նկատմամբ։ Ուղագրությունը բերեց հերթական անգամ հայ ժողովրդի ներքին պառակտման և փոշիացման։ Խորհրդային տարիներին հատուկ մտածված քաղաքականության հետևանքով է արվել, այլապես բարեփոխում անվանտակ չէր կատարվի, չարեփոխում իսկապես, և այն ուղագրական ռեֆորմը, որ մեր հայագիտության գիգանտի ձեռքով ստիպեցին անել, խոսքս Մանուկաբերյանի մասին է, իսկապես չարիք դարձավ մեր ժողովրդի համար։ 20-րդ դարի սկիզբը մեծ կորուստների ժամանակաշրջան էր հայ ժողովրդի համար. ցեղասպանություն, տարածքների կորուստ, հուշարձանների կորուստ, նյութական հնարավորությունների կորուստ և իհարկե ծանր հարվածներ մեր բարոյականությանը, հոգեբանությանը, ազգային մտածելակերպին։ Այդ վերջինի շարքում շատ ծանր հարվածեր իհարկե Մեսրոպյան ուղագրությունից հրաժարվելը, որ պարտադրվեց Հայաստանի բոլշևիկյան իշխանությունների կողմից։ Ազգերի դեմ ուղված իրենց ռազմավարական դավադրությունում բոլշևիկները տեղական հլու հնազանդ կամակատարներ ունեին։ Պողոս Մակինցյան անունով մի բոլշևիկ պատասխանատու 1924 թվականին գրում է. «Պետք է արխիվ նետել Սահակ Մեսրոպյան անկյունավոր, տգեղ և աչքերի համար վնասակար այ բուբենը»։ Այսպեսի մտայնությամբ էին ասպարեզ իջել այն մարդիկ, որ իբրև թե ձգտում էին բարեփոխումների, իհարկե չակերտավոր բարեփոխումների։ Տխուրը այն է, որ այսօր է դեռ կան մարդիկ, որ փորձում են այլևայլ գիտական, մարդասիրական, հայասիրական բացատրություններ տալ երևույթին։ Կրեմլի խիստ գաղտնի պահվող, սակայն հետագայում գաղտնազերծված այն ժամանակ օրենքի ուժ ունեցող գործնական առաջարկություններ նոր ԱԲՎ-ի և լեզվաշինարարության մասին հանձնարարականում կարդում ենք. «Հաստատել այնպիսի կարգ, որ այսուհետև բոլոր ԱԲՎ-ները, ուղագրական տեղեկատուները և քերականությունը, նույնպես և դրանց մեջ կատարվող ամեն մի փոփոխություն ընդունելի լինեն և օգտագործման հանձնարարվեն ոչ այլ կերպ,
քան սովետական միության կենտգորսկոմի ազգությունների խորհրդի նախագահության հատուկ որոշումով միայն։ Լեզվի և գրի կենտրոնական ինստիտուտինքից ստեղծել դասընթացներ լեզվաբաններ նախապատրաստելու նպատակով։ Հենց առաջին պահից մեր ուշադրությունը գրավում է այն հանգամանքը, որ կոմունիստական կուսակցության բարձր ղեկավարության որոշմամբ հատուկ դասընթացներ են նախատեսվում լեզվաբանների համար։ Թող իրենք կուսակցական աշխատողների համար հատուկ դասընթացներ նախատեսեին, բայց երբ լեզվաբաններ են պատրաստում, ակնհայտ է, որ այդ լեզվաբանների կոչումը պետք է լիներ ոչ թե զբաղվել իրական ճշմարիտ լեզվագիտությամբ որպես գիտություն, այլ կոմունիստական դավադիր քաղաքականությունը ազգերի նկատմամբ կյանքի կոչելու ուղված գործունեություն։ Եվ նրանք էին, որպես մասնագետ հանդես գալով և չարաշահելով իրենց այսպես կոչված մասնագետի դերը, տեղն ու դիրքը, լրացնում էին բարի անուղակի և իսկական իմաստով բոլոր ընդդիմախոսներին։ Պարույր Սևակի սպանության առանձնապատճառները դեռևս բացահայտված չեն։ Սակայն հայտնի է, որ նա հայ ազգային կյանքի կարևորագույն խնդիրներից մեկն էր համարում ազգային միասնական ուղագրության վերականգնումը։ Մեկ միասնական ուղագրության հարցի մասին ես արդեն քանի տարի նստեմ թե կանգնեմ, այդ նույնն եմ բորում։ Առիթ բաց չեմ թողնում ասելու, որ մեր սխալաշատ գործնեության մեջ ամենամեծ սխալը Սևանա լճի խնդրից էլ ավելի վտանգավոր քայլը եղել է մեր ուղագրության բարեփոխումը։ Պարույս Սևակ, 28 փետրվարի 1969 թվական։ 1500 տարի առաջ մեր այբուբենն ու ազգային ուղագրությունը կյանքի են կոչվել հայ աշխարհի և հոգևոր առաջնորդների, վռամշապու արքայի և Սահակ կաթողիկոսի բարձր հովանավորությամբ և ազգային նվիրյալ Մեսրոպ Մաշտոցի ջանքերով։ Այս նոր կոչված ուղագրությունը բոլշևիկյան բռնապետության ճիրաններում հայտնված հայության հատվածին պարտադրեց թուրքերի հետ համատեղ Հայաստանը նվաճած օտար իշխանությունների թելադրանքով։ Պատմական աղբյուրները վկայում են, որ աբեղյանական հորջորջված փոփոխությունների դեմ են եղել Հովհաննես Թումանյանը, Հրաչյա Աճառյանը, Ստեփանցյանը և ընդհանրապես ժամանակի գրեթե բոլոր հայ մտավորականները։ Հովհաննես Թումանյանի խոսքերը մեկնաբանություն չեն պահանջում։ Ես որպես հայ գրող և հայ գրողների միության նախագահ գալիս եմ հայտնելու իմ զարմանքը և բողոքելու այն վերաբերմունքի դեմ, որ ունեցել է Հայաստանի լուս ժողկոմը այս կարևոր խնդրում։ Պարոն Մանուկ Աբեղյանը մի առաջարկ է արել ու դրել հրապարակ։ Շատ լավ, բայց Հայաստանի լուս ժողկոմը որտեղից է իմացել, թե և Աբեղյանը, և ինքը լուս ժողկոմն էլ նրա հետ միասին անսխալական են, որ առանց քննության ենթարկելու առաջարկը հրամանագրում է ընդունել և միայն դրանով գրել ու տպագրել։ Պարոն Աբեղյանի առաջարկը ընդունելի է, թե չէ, դա դեռ քննելիք խնդիր է։ Հետևաբար լուս ժողկոմի հրամանը անընդունելի է։ Եվ եթե այսպես է, ապա նրան լուս ժողկոմին մնում է ուղղել իր արած սխալը, ետ վերցնել իր արած կարգադրությունը, խնդիրը համարել բաց և դնել քննության։ Հովհաննես Թումանյան, 1922 թվական, մայիսի 17։ Բոլշևիկներն իրենց գործերը գլուխ էին բերում միայն ահաբեկումներով։ Թերևս պատահական չէ, որ Հովհաննես Թումանյանը մահացավ այս տեսակետն արտահայտելուց 10 ամիս անց, 1923 թվականի մարտի 23-ին։ Անցյալ դարի 40-ական թվականներին Սավեշտալի հանգամանքներում հայ մարդկանց հաջողվում է զգալիորեն վերադարձ կատարել դեպի դասական միասնական ուղագրություն, վերականգնվում են Է և Ո տարերը։ Պատմում են, որ Հայաստան այցելած Անաստաս Միկոյանը ամենուր հանդիպում է Կեցցե մարտի 8-ը, կանանց միջազգային որը պաստառների։ Դասական ազգային ուղագրությամբ կրթությունը ստացած կոմունիստական բարձր պաշտոնյան հարցնում է. Ինչ է նշանակում կանանց միջազգային որը։ Տեղական դրածոներն ընկեր Միկոյանին հպարտությամբ ներկայացնում են իրենց նորամուծությունը։ Զարմացած կամ այդպես ներկայացող Անաստաս Միկոյանը հաստատակամորեն շարունակում է. Օրը գրվում է Օյով։ Բարձրաստիճան ղեկավարի հայացքն անգամ տեղական ստերկամիտների համար առաջնորդող հրաման էր, ուր մնաց խոսքը։ Այդպես Անաստաս Միկոյանի հեպանցիկ արտահայտած վերաբերմունքի շնորհիվ սովետական ուղագրության մեջ վերականգնվում են Օ և Է տառերը։
կառավարության որոշումների եւ կարգադրությունների ժողովածու հայկական այբուբենի եւ գրության մեջ է եւ օ տարերը վերականգնելու մասին վերականգնել հայկական այբուբենի ու գրության մեջ է եւ օ տարերը որպես 1922 թվին սխալ համված սկսվում է ազգային դասական ուղագրության վերականգնումը սակայն քանի որ հայ ժողովուրդը պետականություն չուներ գործը ավարտին չի հասնում պետականության վերականգնումից հետո հայաստանի իշխանություններն արտահայտում են իրենց դրական վերաբերմունքը միասնական ուղագրության վերաբերյալ լեզվի մասին հայաստանի հանրապետության օրենքում ասված է հայաստանի հանրապետությունը նպաստում է հայերենի ուղագրության միասնականացմանը Միասնական ուղագրության վերականգնումն ավարտին հասցնելու ուղղությամբ կատարված գործնական քայլը զուտ խորհրդանշական էր։ Սակայն ժամանակի ընթացքում կրկին դրության տեր դարձած ապազգային տարը ոչ առանց մասնագետ լեզվաբանների ճնշման հրաժարվեց նույնիսկ խորհրդանշական քայլից։ Արևմտահայ հատվածը չգիտի արևելահայ մշակույթը, արևելահայ հատվածը վատգիտի արևմտահայ մշակույթը։ Եվ այս հատվածայնությունը ուժասպառ է անում մեր ժողովրդին եւ ճիշտ հակառակը ավելի ուժեղ կլիներ մեր ժողովուրդը եթե հաղորդակցվեր երկու մշակույթներին էլ եւ բացի դրանից երկու արտվածներին էլ կարողանային ամուր կապ ունենալ գրաբարով գրված մշակույթի հետ որը մաշտոցից սկսված մշակույթն է եւ այդ մշակույթը երևակայություն զարգացներ զարգացներ մտածողությունը եւ լուծումներ գային բազմաթիվ հարցերի մի ամբողջ սերունդ կորցրել ենք սա ծառտնգելու նման է այսինքն եթե ուզում ես անտար ծառը տնգես 20 տարի առաջ չես մտածում այսօր անտար ենք ուզում հենց հիմա պիտի ծառտնգենք անտարն ուզենանք նույնը այսինքն լեզվի մեջ որևէ լեզվի հարստություն նախ եւ առաջ տվյալ լեզվի բառարմատների հարստությունն է դոկտոր պրոֆեսոր Լևոն Խաչերյանը պարզել է որ նույնիսկ 40-ական թվականներին մասնակիորեն դասական ուղագրությանը վերադառնալուց հետո 20-ական թվականներին կատարած փոփոխությունների հետևանքով հայոց լեզվի բառարմատների թիվը զգալիորեն կրճատվել է այսինքն բառացիորեն ոչնչացվել են հայերենի բազում բառարմատներ սովետական ուղագրությամբ կարդալիս չես հասկանում ռազմավար ինչ է նշանակում ռազմի ավար թե ռազմի մասնագետ Իսկ դասականով գրելիս ռազմի ավարը կգրվեր վյունով՝ ռազմավար։ Իսկ ռազմը վարելու գործին վերաբերող բառը՝ ռազմավար։ Սեր գործող ուղագրությամբ եւ զգացմունք արտահայտող սեր արմատն է եւ կաթի սերը։ Հանգել բառի հանգ բառ արմատը դասականով հանգ արմատն է, հանգեցնել, մարել իմաստով եւ հանգը հանգել, եզրակացնել իմաստով։ Հետը ետ արմատն է, դեպի ետ Եվ միասին բառին համարժեք հետ արմատն է, ընկերոջ հետ։ Գյուղագետ գրելիս գետ արմատը դասականով նշանակում է գյուղի գետ, իսկ գյուղական կյանքի մասնագետը գրվում է գյուղագետ։ Գործող ուղագրությամբ հոտ գրելիս չգիտես ոչխարի հոտի մասին է խոսքը, թե ծաղիկների բույրի հոտի մասին։ Հայոց լեզվի արմատական բառարանի վրա աշխատող Հրաչ Աճարյանը անհնարին համարեց նոր ուղագրությամբ այդ գործի իրականացումը, եւ բռնադատվելով հանդերձ Իրավունք ստացավ հայոց լեզվի արմատական բառարանը գրել դասական ուղագրությամբ։ Նույն կերպ վարվեց հայոց լեզվի բացատրական բառարան կազմող Մալխասյանցը։ Բոլորը խոստովանում են, որ անցնելուց հետո իրենք նախկին ուղագրությանը չեն կարողանում վերադառնալ, որովհետև դասականի մեջ իրենք տեսնում են որոշակի հոգեղեն սկզբունքներ, սկզբունքներ, որոնք հոգեհարազատ են իրենց ներքին հոգեկերտվածքին, իրենց ազգային և հոգևոր նկարագրին։ Դասական ուղագրության իմացողը անմիջական օրեն հասկանում է լեզվի կառուցվածքը ավելի խորը և ավելի հարազատ ձևով, քան սովետական ուղագրության օգտագործողը։ Դասական ուղագրության վերականգնումը շատ կարևոր խնդիր է, շատ կարևոր, որովհետև մենք դրանով վերականգնում ենք անցյալի հետ կապող այդ հոգեղեն սկզբունքները, մեր պատմական սիմվոլիզմին ենք վերադառնում։ Հավատացեք, եթե այսօր մարդը գրում է այնպես, ինչպես գրել է Մեսրոպ Մաշտոցը 5-րդ դարում, դա շատ կարևոր է, որովհետև
այդ գրելաձևի մեջ դարեր շարունակ, այդ գրելաձևի սիմվոլիկ տարածքի մեջ դարեր շարունակ ներդրում է կատարել ժողովուրդը։ Հայության հակառակորդները զանգվածաբար ստեր են տարածում միասնական ուղագրության վերականգնման գործն ավարտին հասցնելու գաղափարի դեմ։ Դա հիմնականում անում են կոմունիստական բռնապետության տարիներին գիտական աստիճան ստացած իրենց գործակալների միջոցով։ Նրանց խաբեությունների թիվը տասնյակների է հասնում, սակայն մենք հարկ ենք համարում խոսել դրանցից մի քանիսի մասին միայն։ Սուտ առաջին։ Մեզ ստիպում են անցնել գրափարի։ Խեղճ Խաչատուր Աբովյանը այդքան պայքարեց գրափարի դեմ, հիմա ուզում են նորից գրափար սովորենք։ Սկսենք նրանից, որ Խաչատուր Աբովյանը հիմնականում գրել է գրաբարով։ Քանաքեռի բարբարով գրած իր Վերք Հայաստանի ողբ հայրենասերի գործը ասպարեզ է բերել նույն գրաբարյան, այն է խնդրու առարկա դասական ուղագրությամբ։ Ցավոք անգամ մտավորականների մեծ մասը այսօր չեն տարբերում ուղագրությունը լեզվից, այսինքն դասական ուղագրություն ասելով նրանք հաճախ շփոթում են դա գրաբարի կամ արևմտահայերենի հետ։ Դասական ուղագրությամբ գրել են ոչ միայն Դանիել Վարուժանը, Սիամ Անտոն, Հակոբ Պարոնյան, Գրիգոր Զոհրապ, Տիգրան Կամսարականը, Շահան Շահնուրը եւ ուրիշներ արևմտահայ եղանակներ։ Դասական ուղագրությամբ առաջնորդվել են նաեւ արևելահայ գրողները՝ Խաչատուր Աբովյանը, Եղիշե Չարենցը, Նարդոսը, Մուրացյանը, Հովհաննես Թումանյանը, Ավետիք Իսահակյանը, Վահան Տերյանը եւ այսպես շարունակ։ Զարմանում ենք, ինչի այսօր մենք չենք ծնում Չարենցներ, Տերյաններ, Թումանյաններ, որտեղ նրանք լեզուն սովորել են սկզբնաղբյուրներով, հաղորդ են եղել հոգեղեն ակունքներին լեզվի։ Իսկ այսօր մենք մեր երեխաներին կտրում ենք այդ հնարավորությունից, իսկ դրա իրավունքը ով է մեզ տվել։ Սուտ երկրորդ։ Դասական Մեսրոպյան ուղագրությունը սփյուռքա հայերի, արևմտահայերենի ուղագրությունն է։ Իրականությունն այն է, որ դասական ուղագրությունը հավասարապես ծառայել է հայերենի բոլոր 4 գրական լեզուներին։ Այդ ուղագրությամբ են գրել թե արևելահայերը, թե արևմտահայերը։ Պարսկահայերը, որ արևմտահայեր չեն, առ այսօր գրում են դասական ուղագրությամբ։ Միլիոնավոր տպականակներով լույս տեսած Աստվածաշունչը աննշան բացառությամբ եւ գրաբար, եւ արևմտահայերեն, եւ արևելահայերեն տպագրվել է ազգային դասական ուղագրությամբ։ Երբ որ խոսում ենք դասական ուղագրության մասին, առաջինը պետք է ճշգրիտ հասկանանք ինչի մասին է խոսքը։ Սա ոչ գրաբարի մասին է, որը լեզու է, ոչ էլ արևմտահայերենի մասին է։ Սա գրելաձևի մասին է, որը վերաբերվում է եւ որը կարող է կիրառվի եւ արևելահայերենի համար, եւ արևմտահայերենի համար, եւ գրաբարի համար։ Սուտ երրորդ։ Վերադարձը միասնական ուղագրության կապված է մեծ ծախսերի հետ։ Երբ փորձում են ասել, որ ֆինանսական մեծ խնդիրներ կառաջացնի, դա ի նկատի ունեն, իբրև թե այսօրվա ուղագրությամբ հրատարակված բոլոր մեր գրքերը պիտի փոխենք այս պահի նոր ուղագրությամբ, դրա անհրաժեշտությունը չկա։ Ճշմարտությունն այն է, որ միասնական ուղագրությանն աստիճանական անցնելու դեպքում ընդհանրապես հավելյալ ծախսեր չեն առաջանում։ Այլ է խնդիրը, եթե նպատակադրվենք մեկ ամսվա ընթացքում անցնել դասականի և արգելեինք գործող ուղագրությունը։ Առանց հատուկ անհրաժեշտության ոչ մի գիրք չի վերահրատարակվելու, սակայն պետականորեն որոշումն ընդունելուց հետո նոր ասպարեզ եկող բոլոր գրքերն ու պարբերականները համակարգչային արդեն առկա ծրագրերի օգնությամբ նույն ծախսերով տպագրելու են դասական ուղագրությամբ։ Մեր միասնական ուղագրության վերջնական վերականգնումը կարելի է առանց առանձնահատուկ ճիքերի իրականացնել 1-3 տարիների ընթացքում։ Ծրագիրը մեծապես կերիշտացնի ավանդական ուղագրության օգտագործման և տարածման աշխատանքը։ Եթե մինչև հիմա ավանդական տեքստը պատրաստելը համարում են դժվարություն, ապա այժմ մեզ թվում է, որ խոչընդոտ չկա, ամենայն դեպս մեր տեղը, եթե մենք չկարողանանք իր համակարգիչը կանի այդ աշխատանքը։ Սուտ չորրորդ։ Դասականով գրելիս, քանի որ ձայնավորով ավարտվող բառերի վերջում գրվում է հի տառը, գրավոր նյութի տառերի թիվն ավելանում է, լրացուցիչ էջեր են ավելանում,
իսկ մեծ տպաքանակների դեպքում լրացուցիչ ծախսեր են առաջանում։ Ստուգումներն ու համեմատությունները ցույց են տվել, որ տարերի թիվը դասական ուղագրության անցնելիս չի փոփոխվում։ Ճիշտ է, ձայնավորով ավարտվող բառերի վերջում գրվում է հի տառը, օրինակ ներկա, առաջկա։ Սակայն այդ հին սովետական ուղագրության դեպքում նույնպես գրվում է առարկայի, առարկայից, առարկայում, առարկայով, առարկային, առարկայական։ Ակնհայտ չէ, որ եթե տասնյակ անգամներ լսվում եւ գրվում է հին, ուրեմն բառարմատում կա։ Ավելացնենք նաեւ այն, որ դասականում սովորաբար բաղաձայներից հետո վ լսելիս գրում ենք վո եւ վյուն։ Դասականի անազնիվ հակառակորդները, սակայն, չեն նշում, որ հաճախ հանդիպող թյուն վերջածանցը թյուն դառնալիս կամ ույ տառակապակցությունը ույ դառնալիս տարերի թիվ է պակասում։ Ընկերություն, միություն, բույս, լույս։ Սուտ հինգերորդ։ Խորթային ուղագրությունը լավն է, քանի որ ամեն հնչյունի մեկ տառ է համապատասխանում։ Մի կողմ թողնելով գիտական շրջանակներին հայտնի այն իրողությունը, որ աշխարի բոլոր լեզուներում հնչյունների թիվը շատ ավելին է, քան տարերի թիվն ընդհանրապես, հիշենք, որ դեռ դպրոցական տարիներին մեզ սովորեցրել են լսում ենք թ, գրում ենք դ, վարդ, մարդ, կարդալ, կամ լսում ենք չ, գրում ենք ջ, առաջին, արջ, առողջ, կամ լսում ենք փ, գրում ենք բ, սրբել, հարբել, երբ եւ այլն։ Եվ ով ասաց, որ լեզուն շահեկան վիճակում է այդպիսի տառահնչյունային համապատասխանության դեպքում։ Ֆրանսիացիները երբեմն 5 տառ են գրում մեկ հնչյուն արտահայտելու համար։ Իսկ անգլերենի բառարաններն առանց հնչյունապատկերի բառ անգամ չեն մատուցում։ Այն, որ սովետական ուղագրությամբ ամեն հնչյունին մեկ տառ չի համապատասխանում, ակնհայտ է հազարավոր օրինակներից, բայց ներկայացնենք մեկը՝ երեկո բառը։ Եթե առաջին եւ երրորդ տարի հնչյունն է ին եւ վերջին տարին վոն, ապա բառը պետք է կարդացվի երեկվո։ Եթե առաջին եւ երրորդ տարը արտահայտում է այլ հնչյուն է, ապա բառը պետք է հնչի որպես երեկո։ Եվ վերջապես, եթե հայերենում ամեն հնչյունին մեկ տարը համապատասխանում, ապա այս գրելաձևում ինչ գործ ունի եւը։ Իրեն գրագետ համարող մարդը մատյան բառ չեր ասի, մատյան պետք է ասեր։ Ու մնացել էր, որ դրա հետևությամբ մատենադարան ասելու փոխարեն մատիանադարան ասենք։ Երբ որ մենք երեխային ստիպում ենք, որ ինքը գրի, ասենք, գեղեցկություն, թե ե, նա պիտի արտասանի հետագայում գեղեցկություն։ Այնպես որ իզուր են մեղադրում այսօր մարդկանց, որ գիտեք ինչ, բավական է ցն ասել, գեղեցկություն, մարդկություն, հասկացողություն։ Նա ասում է այդպես, որովհետև նա իր ամբողջ կյանքը թեից հետո գրել է ե։ Սուտ վեցերորդ։ Ազգային դասական ուղագրությունը վերականգնելու դեպքում մենք ազգովի կանգրագիտանանք։ Ադրբեջանը, Մոլդովան եւ Տաջիկստանը անկախանալուց հետո իրենք իրենց ոչ միայն ուղագրությունը, այլ ամբողջ գրային համակարգը փոխեցին։ Ասենք Մոլդովան եւ Ադրբեջանը ռուսատար այբուբենը փոխարինեցին լատինատար այբուբենով, իսկ Տաջիկստանում ռուսատարը փոխարինեցին արաբատարով։ Մենք մեր միասնական ուղագրության վերականգնումն ավարտին հասցնելու համար նոր տարատեսակի չենք անցնելու, այլ յուրացնելու ենք մեզ մեր արմատներին մերձեցնող հայոց լեզվի հարյուրավոր մոռացվող բառարմատները վերակենդանացնող դասական ուղագրությունը։ Սովորելու ենք 2-3 տասնյակ կանոններ և հիշելու ենք մոտ 100 բառերի գրելաձև։ Բայց չէ որ անգլերեն և ռուսերեն սովորելիս մենք հազարավոր բառերի ճիշտ գրելաձև ենք սովորում։ Սա գրելու մասին, ինչ վերաբերում է ընթերցանությանը, ապա այստեղ ոչ մի խնդիր չունենք։ Տարական գրագիտության տեր մարդիկ դասականով գրված նյութերը, օրինակ Աստվածաշունչը, կարդում են և հասկանում առանց դժվարության։ Ես չեմ կարող հասկանալ հայոց միջավայրում, երբ որ ասում են դպրոցական ամբողջ համակարգը, բուհերը և այլն չեն կարող սովորեցնել դասական ուղագրությունը։ Անգրագետ դառնալու մասին խոսող մտավորականների կենսագրության մեջ խորանալով, մենք տեսնում ենք, որ նրանք հատուկ դասընթացով իրենց գիտելիքները խորացրած մարդկանցից են։ Սուտ 7-րդ։
ազգային միասնական ուղագրության վերականգնումը շատ դժվար գործ է։ Շատ լավ է աշխատել սովետական ռոպագանդան դասական ուղագրության դեմ։ Եվ արդեն համոզել ենք մենք մեզ, որ դժվար է։ Մի քանի ժամում անգամ կարելի է այդ կանոններին ծանոթանալ եւ կոնե ընթերցելիս իմանալ այդ կանոնները եւ հանգիստ օգտվել։ Բոլորովին անհիմն են բոլոր նրանց հայտարարությունները, թե իբրսա ժամանակավոր է հարց է, գնաց կգնացել է, էլ ինչ իմաստ ունի։ Սա սխալ է։ Երբեք ճշմարիտ ճշգրիտ քայլ կատարել է, երբեք ուշ չէ։ Մենք վերադառնում ենք մեր ակունքներին, մեր հիմնական գրա մտածողության համակարգին, եւ դա շատ ավելի շուտ կմարսվի մեր երեխայի կողմից, մեր մտավորականի կողմից, քան այս մեզ պարտադրված ուղագրությունը։ Այնպես որ այստեղ ֆինանսների եւ դժվարությունների հետ կապել, կարծում եմ, միայն պատրվակ է։ 5-րդ դարում, երբ ստեղծվեց կամ վերաստեղծվեց մեր այբուբենը եւ զրոյական միջակից գրագիտացավ մի ոչ ժողովուրդ, Հայաստանի տարածքը 10 անգամ ավելի մեծ էր, իսկ տեխնիկական հնարավորություններ գրեթե չկային։ Ոչ տպագիր գիրք կար, ոչ համացանց, ոչ էլ հեռուստատեսություն։ Ես չեմ խոսում կրթական համակարգի մասին։ Այսօր այս պայմաններում, երբ մենք ունենք ելակետային հզոր հնարավորություններ եւ Հայաստանն էլ 10 անգամ ավելի փոքր է, միթե ծիծաղելի չէ խոսել դժվարությունների մասին։ Դասական ուղագրության անցնելը չափազանց դյուրին է, չափազանց։ Ընդամենը 1 թերթ կանոն եւ բառ է պետք սովորել։ 1 թերթ հանուն քո պատմության, հանուն քո անցյալի, հանուն քո ժողովրդի 1 թերթի մասին է գնում խոսքը եւ մենք հրատարակել ենք։ Գիտեք, նույնիսկ ամոթ է դրա մասին խոսելը։ Մարդիկ կարծում են, չգիտեմ, ինչ հեղաշրջումային փոփոխություններ պետք է տեղի ունենան։ Ոչ, 1 թերթ պետք է սովորենք, օտար լեզուներ սովորելու համար հաստափոր գրքեր են կուլ տալիս։ Մեր նախնիած շունչին հաղորդ լինելու համար մենք չենք ուզում 1 թերթ սովորել։ Միջին գրագիտության Տեր Անհատը ընդամենը 2 շաբաթում կարող է տիրապետել միասնական ուղագրության կանոններին։ Միթե դժվար է հիշել, որ բառամիջում սովորաբար գրվում է «է», երբ այդ բառը փոփոխության ենթարկելիս «ն» դառնում է «ինի»։ Օրինակ՝ «սեր» սիրել, «սիրո»։ Օրենք՝ «օրինաստեղծ», «օրինական»։ «Տեր» տիրոջ, «տիրամայր»։ Եվ «եչ» է գրվում, երբ փոփոխության դեպքում էլ մնում է «ետ»։ Օրինակ՝ «սեր» «սերի», «գետ» «գետի»։ Բայց «գետ» գիտում։ Մեկ այլ կանոն՝ «յու» լսելիս պետք է գրել «ինի»։ Վյուն, հյուր, հարյուր, ընկերություն, կամ ույ լսելիս գրում ենք «վո» «հի»։ Օրինակ՝ «հույս», «կույս», «լույս»։ Կամ ահա այս կանոնը՝ «ա» և «վո» ձայնավորով ավարտվող բառերի վերջում գրվում է ուղական հոլովում չլսվող «հի» տառը։ Օրինակ՝ «ներկա», «ապագա», «առաջկա», «հետո», «երեկո»։ Բացառություն են կազմում մի քանի բառեր։ Կամ արդյոք դժվար է հիշել, որ բառավերջում մշտապես գրվում է «է»։ Չէ՞ որ մենք հեշտությամբ հիշում ենք ռուսերենում «կարին» է, «գայան» է և նման անունները գրելիս բառավերջում գրվող ռուսական «ե»-ի փոխարեն «է» ենք գրում։ Ուշադրություն դարձնենք այն հանգամանքին, որ անհրաժեշտ մի քանի տասնյակ կանոններից 5-ին մենք այս պահին ծանոթացանք ընդամենը 1 րոպեում։ Եվս մեկ հանգամանք։ Ազգային միասնական ուղագրության վերականգնման կողմնակիցների մի մասը այդ ուղագրությունը կոչում է «մեսրոպյան», մյուս մասը «դասական» և ոմանք էլ «ազգային ավանդական»։ Չարաշահելով այս իրողությունը, ազգային արմատներին վերադառնալու հակառակորդներն ասում են. «Դասական ուղագրությունը մեսրոպյան ուղագրությունը չէ. Մեսրոպ Մաշտոցի ժամանակ չկային «օ» և «ֆ» տառերը»։ Ճիշտ է, որ «օ» և «ֆ» տառերը ավելացվել են Մեսրոպ Մաշտոցից մի քանի հարյուրամյակ անց, սակայն ճիշտ է նաև այն, որ դրանք էական փոփոխություններ չեն առաջացրել մեր ուղագրությունում։ Այսօր էլ «օ» տառի փոխարեն «այբ» «վյուն» գրողներ կան։ Օրինակ՝ «Պողոս» գրելով ավելի ակնհայտ է դառնում նրա կապը «Պավել» կամ «Փոլ» անունների հետ։ Այլ խոսքով, Մեսրոպ Մաշտոցի ժամանակների ուղագրությամբ տարածիորեն գրելու համար պետք է ընդամենը դասականում հանդիպող բոլոր «օ» տառերի փոխարեն գրել «այբ» «վյուն»։ Օրինակ՝ «խոսք» «օր» բառերը «ֆ» տառի առումով նշենք, որ այն համատարած չի գրավել «փյուրի» տեղը։ Օրինակ՝ մենք գրում ենք «ֆիզիկա» «ֆիզիկայի» փոխարեն, սակայն ամենևին վատ չենք զգում «ֆիլոսոֆի» փոխարեն «փիլիսոփա» կամ «Ստեփանի» փոխարեն «Ստեփան» գրելիս։
Այս օրինակները ցույց են տալիս, որ սկզբունքային բանի մասին չէ խոսքը, եւ միասնական ուղագրության վերականգնումից հետո կարելի է ընդհանուր հայտարարել նաեւ այս հարցերում։ Բավարարվենք հայության հակառակորդների ստերի այս քանակի թվարկումով։ Դրանք օգնում են հասկանալու, որ ազգային միասնության կարևորագույն ազդակ հանդիսացող ազգային դասական ուղագրության ճանապարհի գլխավոր խոչընդոտը չակերտավոր լեզվագետների գործունեությունն է։ Երկրորդ գլխավոր պատճառը հասարակության անիրազեկությունն է։ Ցավոք, որոշ դեպքերում էլ հայ ժողովրդի թշնամիների դաշնակիցն է դառնում մարդկային էությանը բնորոշ մեր ծուլությունը։ Եթե մենք մեր ազգային կարևորագույն արժեք հանդիսացող միասնական ուղագրության հարցում հանդես բերեինք նույն հետևողականությունը, որը հանդես ենք բերել սկզբունքայնությունն ու հետևողականությունը կոմունիստական բռնապետության մյուս պարտադրանքների նկատմամբ. Միակուսակցական համակարգը փոխարինվեց բազմակուսակցական համակարգով, պետական տնտեսական մենաշնորին եկավ փոխարինելու բազմակացութաձև տնտեսական համակարգը, հրաժարվեցինք հիմներքից, կեղծ զինանշանից ու դրոշից, և վերականգնեցինք մեր ազգային հիմներքը, մեր հայրենիքը, պետական զինանշանը և ազգային պետական դրոշը, եռագույնը։ Նույն հետևողականությունը մենք հանդես չբերեցինք մեր ուղագրության հարցում։ Բայց այդ ամենից բացի կա մի հարց. Մենք հայերս, որ այդքան խոսում ենք միասնության մասին, ազգային միաբանության կարևորության մասին, միթե չպետք է մի փոքր ճիգ գործադրենք, որպեսզի վերականգնենք մեր միասնությունը մեր հայրերի ու մեր եղբայրների հետ։ Գրաբարյան ձևակերպումների օգտագործումը հնուց է գալիս։ Օրինակ, ներկայումս լայն տարածում ունեցող հայկական ազգանունների ԵԱՆ մասնիկը ըստ էության Գրաբարի եզակի սեռական հոլովի վերջավորությունն է, ինչպես ԵԱՆ-ը հոգնակի սեռականինը։ Ակնհայտ է, Երևանյան գիշերներ, Երևանի գիշերներ արտահայտությունից։ Հին շիրմաքարերին գրվում էր, օրինակ, Հակոբ Սիմոնյան Վարդանյանց, որ նշանակում է Վարդանենց տոհմի Սիմոնի որդի Հակոբ։ Սակայն խորհրդային խեղագրական կանոններով, մխրճվելով նաև Գրաբարի և միջին հայրենի մեջ, հետին թվով նաև այնտեղ են փոփոխություններ կատարել։ Ոչ սակավաթիվ փոխարյալ անունները դասականով գրելիս, անմիջապես զգում ես դրանց կապը մյուս ազգերում օգտագործվող անունների հետ։ Օրինակ, Ժակ կամ Ջեկ, կամ Յակովը և մեր Հակոբը, կամ Իվան, Յոխան, Ջոն, Ժան և մեր Հովանեսը։ Որոշ դեպքերում հայրենի տառապատկերը ավելի բովանդակալից է, քան մայր լեզուներում։ Օրինակ, Սամուել, որը թարգմանաբար նշանակում է Աստծո անուն, կամ Մանուել։ Սեմիտական լեզուներում Ալ, Ալլահ, իսկ հայրենում մեկ է տառով արտահայտվող Աստծո խորհրդանիշ է տառն է։ Մեկ տառ, որ և տառ է, և բառ, այն էլ ինչ բառ։ Ասել, որ այս ուղղությամբ հասարակական շահագրգռվածություն չի դրսևորվել, արդար չի լինի։ Անհատ մտավորականներ, գիտնականներ, Հայաստանի Հանրապետության նախագահային առընթեր մարդու իրավունքների հանձնաժողովը, այն համագումարները հետևողականորեն բարձրացրել են խնդիրը։ Դասական ուղագրության վերականգնումն ավարտին հասցնելու գործի առաջնամարտիկ էր պրոֆեսոր Ռաֆայել Իշխանյանը, ով լինելով ՀՀՇ կողմից ընտրված պատգամավոր, թեև փորձեց նաև այդ լծակն օգտագործել, սակայն անարդյունք։ 1989 թվականին դասական ուղագրությամբ էր հրապարակվում Հայաստանյան ազատ մամուլի առաջնեկ անկախություն շաբաթաթերթը, գլխավոր խմբագիր Ռաֆայել Համբարձումյան։ Հասկանալի չի, ինչից են վախում։ Եթե Սովետի ժամանակ այսպեսի բաներ էին անում, շարժվեցին ԿԳԲ-ի վրա, դեռ ԿԳԲ-ից են վախում, բայց հիմա ինչից են վախում։ Հայրիկյանը նշեց, որ անկախության 10-րդ տարում էլ ինքնորոշում միավորումը ժողովրդի համար կարևոր է համարում ընտրական համակարգի կատարելագործումը, երկխաղաղացիության խոչընդոտի հաղթահարումը, միասնական ուղագրության խնդիրը։ Լուսինե Հարությունյան, Հայլուր։ Ավելին, նույնիսկ դատական գործ է հարուցել այմն ընդդեմ լեզվի տեսչության։ Լևոն Միրիջանյանի գլխավորած հայ դպրություն ընկերությունը իր գործունեության կիզակետում էր պահում այս հարցը։ Եվ այսօր, սիրելի հայրիկյանը, այնպիսի մի կարևոր
Başmanություն պետք է հանձնել բերի ուղագրության խնդրին, որ ես համարում եմ պարոն Հայրիկյան պատմական եւ ճակատագրական։ Դա վերջին հույսն է մաշտոցյան ուղագրության հաղթանակի, բայց կայուն հույս է։ Դասական ուղագրության վերականգնման ճանապարհի նշանակալից քայլերից էր պատմաբան Ռաֆայել Համբարձումյանի նախաձեռնությամբ հայտնի գիտնականների ու մտավորականների, քաղաքական գործիչների ու բարձրաստիճան հոգևորականների մասնակցությամբ Մեսրոպյան ուղագրության կողմնակիցներին միավորող ընկերակցության ստեղծումը։ 2006 թվականին ընկերակցության նախագահ է ընտրվում Հայաստանի անկախության պայքարի առաջնորդ Պարույր Հայրիկյանը։ Այս ամենով հանդերձ ակնհայտ իրողություն է այն, որ Մեսրոպ Մաշտոցի հաջողության հիմնական գրավականը Վռամ Շապու արքայի և Սահակ կաթողիկոսի աջակցությունն էր։ Այս պատմական նախադեպն ընդգծում է, որ ազգային միասնական ուղագրության վերականգնումն ավարտին հասցնելու գործը պետական առաքելություն է։ Հայոց պատմության հոլովույթում ամենահզոր քայլը ինձ համար դա Մեսրոպ Մաշտոցի կողմից հայկրի ստեղծումն էր, որը հայ ժողովրդին մի նոր աստիճանի և նոր մակարդակի բարձրացրեց, և մեր դարերը ոչ միայն հայերեն դարձրեց, այլ նաև գրավոր դարձրեց։ Եվ Մեսրոպ Մաշտոցը որպես սրբություն, կարծում եմ, պետք է պահենք, պահպանենք, մեծարենք, փոխանցենք սերնդից սերունդ, որտև նա ապրում է բոլորիս մեջ։ Եվ բնականաբար նա թողած ժառանգությունը, որպես հայեր մենք պարտավոր ենք, ինչպես հարկն է, շարունակել։ Ցավալի է, որ Մաշտոցյան ուղագրության վերականգնման դեմ է լեզվաբանների մի մասը, և դժվար չէ նկատել, որ այդ մասը գլխավորապես այդ մասը չգիտի լեզուներ, և օտար լեզուներ չիմանալով, ուրեմն իրենց վերապահում են դատողություններ անել նաև մեր ուղագրության վերաբերյալ։ Հարցը խիստ քաղաքականացված է, հետևաբար, քանի որ 22 թվին ինքը այդ ռեֆորմը ինքը խիստ քաղաքական բնույթ ուներ, ուրեմն հարցը քաղաքականացված եւ էլի պահանջում է քաղաքական լուծում։ Դասական ուղագրությունը ոչ միայն սոսկ ուղագրություն է, այլև կրում կոփում է մեր լեզվամտածողությունը։ Դասական ուղագրությունը մեզ համար վերջին հաշվով ազգային արժեք է, այդ մասին մոռանում են, բացի այդ, դասական ուղագրությունը մեզ համար հենց հիմա ցանկացած, ասենք, մասնագետի համար գիտական գործիք է եւ նաեւ չափանիշ։ Դա, այսինքն, կորուստ է մեր ազգի համար, որովհետեւ մենք կտրվում ենք մեր անցյալից, մեր կրական ժառանգությունից, որը պիտի լինի հարազատ վերջապես, մանավանդ անկախ Հայաստանում։ Թողնա չոր չվախենա, որ ինքը կարծում է, թե հա, ես գրագետ եմ, հանկարծ վաղը կլինեմ անգրագետ։ Վերջանկահիշատակ վեհապար հայրապետներ Վազգեն Առաջինին և Գարեգին Առաջինին չվիճակվեց տեսնել այս կարևոր ազգային նպատակի իրականացումը։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդը կարծում է, որ առաջին հայ տպագիր գրքի 500-ամյակը կարող է լավ առիթ հանդիսանալ խնդրի լուծման ճանապարհին։ Ներկայիս անկախության պայմաններուն մեջ անհրաժեշտ է վերահաստատել փրթած կապը ազգի երկու հատվածներուն միջև, գործել դասական ուղագրության վերականգնումին համար ուղիներ գտնելով, որովհետև դասական ուղագրությամբ պիտի վերահաստատվի հայ ժողովրդի կապը իր արմատներուն հետ և իր աշխարհատարած ազգակիցներուն հետ։ Անհրաժեշտ է վերադառնալ դեպի ակունքները, փրկել լեզուն աղքատանալ և աղճատվել է։ Դոկտոր Հիլտա Գալֆայան Փանոսյան, 2 մարտի 2004 թվական, Փարիզ։ Շարունակել պահպանել հայերենի երկբնույթ ուղագրությունների աննորմալ և անբնական վիճակը այն վտանգավոր և ազգակործան ճանապարհն է տանում, որ վերջում անխուսափելիորեն կկազմավորեն երկու ազգեր երկու տարբեր ուղագրություններով։ Պատմությունը մեզ չի ների բնավ։ Բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լևոն Խաչերյան։
ռեաբիլիտացիայի ենթարկելով բռնաճնշումի զոհին, որ այս պարագային մեր ազգային մշակույթի հիմքերի հիմքն է, մենք ոչ թե փրկում ենք անբաստանված այբուբենն ու ուղագրությունը, այլ ինքներս մեզ ենք փրկում, Կարեն Սիմոնյան. Ինչ է մեզ ճակատագրված է, այսպես էլ շարունակել ապրել, չուղենք մեր սխալները, ի վերջո չհասնենք հավաքական հզոր պետության մակարդակին, ինչպես որ ժամանակին ունեցել ենք ավաղ շատ առաջ և կորցրել ենք։ Հրեաները կարողացան եբրայերենը հին հնագույն իրենց օգտված լեզուն դարձնել պետական լեզու։ Ես չեմ ասում գրաբարը վերականգնել, բայց դասական ուղղությունը պետք է վերականգնել։ Մենք երաշխության մեջ պիտի բերենք Կոմիտաս, այսինքն մեր արևմտյան և արևելյան Հայաստանի հազարավոր տարիների պահպանված երաշխությունը, մեր, որը իր անունով է ներկայանում, մեր լեզվի առումով պիտի բերենք մեր դասական ուղագրությունը, որպեսզի դա ճանապարհ դառնա կապվելու մեր արմատները մեր նախահայրերի լեզվի հետ, գրաբար, ինչին այրը, որպեսզի մենք ունենանք ապագա։ Վերականգնելով, մենք երկու տեսակի օգուտ կունենանք։ Մեր հին մշակույթը, գրական մշակույթը նկատին է, մեզ ավելի հասու կլինի, այսինքն մեզ համար դժվար չի լինի արդեն գրաբար սովորած չլինելով պարզ գրաբար շարադրանքներ կարդալ և մոտավոր հասկանալ, ավելին եթե հետո մտադրություն ունենանք գրաբարի նվազագույն գիտելիքներով, հանգիստ կկարողանանք 1-2 և մի օր նարեկացի կարդալ գրաբարով հասկանալ։ Դասական ուղագրության վերադարձը կօգներ, որ մենք մեր արևմտահայերին փրկեինք անցկությունից, մտքի, լեզվի, ապրելու, ինքնության անցկությունից։ Գոնե նախանձով նայենք մեր երկու հարևաններին, արևելքի և արևմուտքի, որոնք ժամանակի պահանջով ոչ միայն ուղագրական ռեֆորմ կատարեցին, այլև փոխեցին ամբողջ այբուբեն։ Երկրորդ կարևոր օգուտը կամ նվաճումը, պատեհությունը, նա կլիներ, որ մեր և սփյուռքահայության կրթական մշակութային կյանքը կմիասնականանար։ Ճարտը չլիներ, այսինքն ցեղասպանությունը չլիներ, շատ բան հավանական է, որ այսինքն այս տիրության մեջ կգտնվեր հայությունը։ Բաժանված, լեզուն կորցրած, դրոհված տարբեր ձևերով։ Եվ մենք կարող ենք սա նկատենք որպես մեր քայլը վերականգնելու այն, ինչ որ խլվեց մեզնից ցեղասպանության պատճառով, որովհետև ցեղասպանությունը ոչ միայն մարմնական էր, այլ նաև մշակութային և շարունակական հետևանքներ ունի։ Կան գրքեր, որոնք Հայաստանում տարածվել են արտասովոր տպաքանակով 30,000, և մենք առ այսօր որևէ բողոք չունենք մարդկանցից, թե ինչու են այդ հրատարակությունները կատարվել դասական ուղագրությամբ։ Ինչպես անազատ պայմաններում ծնված և մեծացած անձը չի կարող ըստ արժանվույն գնահատել ազատությունը, այդպես էլ դասական ուղագրության խորախորուրդ թմայքներին չեն կարող ծանոթ լինել դասական ուղագրությունից չօգտվող մարդիկ։ Ես ինքս էլ սկզբում դեմ եմ եղել, որովհետև չեմ իմացել, չեմ զգացել այդ քաղցրությունը, ինչպես Եղիշեն հայոց լեզվի մասին ասում է, չէ՞, հայերենը համեղական է։ Ես այդ ուղագրության համեղականությունը չէի զգացել և ինքս էլ դեմ էի, և հիմա բոլոր դիմախոսներին հասկանում եմ, նրանք իմ այդ նախնին վիճակում են, բայց ես վստահ եմ, մի օր չէ մի օր բոլորը կհանգեն, կհասկանան, կընկալեն և կգա այդ գեղեցիկ օրը, ես վստահ եմ։ Ազգային դասական ուղագրությամբ են պարզ երևում բառերի արմատները, օրինակ հորինել բառը։ Խորհրդային ուղագրությամբ թվում է, թե այդ բառի ներսում հոր արմատն է, հորինել, իսկ դասականով ի օրինել, հորինել, ի նախդիրն է և օրենք արմատը, կամ հաջողություն բառում դասականով ակնհայտ են ի նախդիրն ու աջ արմատը, իսկ խորհրդայինով անհասկանալի հաջ արմատն է։ 2009 թվականի հոկտեմբերի 30-ին համացանցի հիմնանունների և թվերի գրանցման գրասենյակը արտոնեց ոչ լատինատար անունների հիմնանունների գրանցում, այսինքն դոմեն նեյմերի գրանցում, որը միասնական ուղագրության խնդիրը դարձրեց առավել օրակարգային, ճիշտ կլինի ասել հրատապ։ Ժամանակակից ինֆորմացիոն տեխնոլոգիաները
դարակազմիկ նշանակությամբ կարելի է համեմատել միայն գրերի գյուտի հետ, քանի որ համակարգչայնացմամբ մարդու զարգացման ընթացքում կուտակված ամբողջ ինֆորմացիան համացանցի միջոցով հասանելի է դառնում ցանկացած մարդու ցանկացած պահի՝ ի տարբերություն հարահոս և թելադրող լրատվության։ Համակարգչային ծրագրերն անհամեմատ ավելի մեծ ճշտությամբ, այսինքն մեծ արդյունավետությամբ կարող են փնտրել, դասակարգել և թարգմանել դասական ուղղությամբ, քանի որ դասական ուղղությամբ լեզվի առանձնահատկությունները և բառակազմությունը առավելագույնս հասկանալի է և ետադարձ ուսումնասիրելի։ Հայալեզու ինֆորմացիան համացանց ներմուծելու, մեքենայական թարգմանելի դարձնելու, փնտրելի դարձնելու, ծավալուն աշխատանքի ամենամեծ խոչընդոտն այսօր միասնական ուղղագրության բացակայությամբ։ Միայն մեկ օրինակը բավական է ըմբռնելու, թե ինչպիսի մեծ դերակատարություն ունի դասական ուղղագրությունը հազարամյակների խորքից իմաստությունները մեզ փոխանցելու հարցում։ Հայության զգալի տոկոս են կազմում Հարություն անունը կամ Հարությունյան ազգանունը կրող մարդիկ։ Թիֆլիսահայերը այն արտասանում են Հարութին, պոլսահայերը Արթին, շատերը Հարություն, սակայն բոլորն էլ միակերպ են գրում Հարություն։ 100,000-ավոր Հարություն Հարությունյաններից քանիսը գիտեն, որ իրենց անվան մեջ կա արարիչ նշանակող Ար արմատը։ Խորհրդային ուղագրությամբ հարը զուգորդություն է ստեղծում հարված բառի հար արմատի հետ, իսկ դասականով գրելիս հարը դա ի արն է, դեպի Ար, արարիչ ընթացքը, ինչպես ի զեն, ի առաջ, դեպի առաջ, ձայնավորին նախորդող ուղղություն ցույց տվող նախդիրն դառնում է հի նախածանց, ի առաջ կոչը դառնում է հարաջ, նույն կերպ ի արը դեպի արարիչ դառնում է հար։ Ահա թե ինչ ելակետ ունեն հայրենում օգտագործվող վերակենդանացավ, հարիավ, դեպի արարիչը եղավ և ընդհանրապես Հարություն բառերը։ Ազգային Հարության հրամայականի նախաշեմին խորհրդանշական է այդ բառի ծագումնաբանական ըմբռնումը, ինչն էլ մեզ թելադրեց այս շարժանկարն անվանել Հարություն։ Մենք հավատում ենք, քանի դեռ պետականորեն այս խնդիրը լուծված չէ, բոլոր ճշմարիտ հայերն իրենց պարտքը կհամարեն տարածել այս շարժանկարը։ Տեկուս վառնամ ու խենթանամ ես այս ցավից, ես ավադում եմ դեռ, դեռ չի ճարցել արմատը մեր ծառի, և դեռ կտացի վեր, որքան էլ մենք կորցնենք իրար, այս խելագար կյանքում մեկ մեղեդի ծանոթ մի ձայն մեզ կդարձնի, մեզ կդարձնի,